Սիրելի ֆուտբոլասերներ, զրուցում ենք Շիրակի կիսապաշտպան Լևոն Դարբինյանի հետ։ Լևոն, այսօր առաջին հանդիպումը հասկացրեցիք մեկնարկային կազմում, ինչի արդիվ շնորհավորում եմ։ Խաղի մասին ինչպեսին ստացվեց խաղը ձեր համար։ Շնորհակալ եմ նախ եւ առաջ։ Խաղը լավ ստացվեց, կարող ենք հաղթել, մի քանի լավ հնարավորություն ունենք վերջում, եթե օգտագործենք, կհաղթենք այս խաղը։ Մարսի հետ քիչ առաջ երբ զրուցում էինք, բավականին գոհ էր ձեր խաղից, դուք ինչ կասեք խաղի վերաբերյալ, ինչ առաջադրանք եք ստացել եւ ինչքանով է գոհ ձեր կատարածից։ Առաջադրանք եմ ստացել կենտրոնում մնալ հիմնականում եւ գնդակը խլել եւ փոխանցել հարձակվողներին եւ կիսապաշտպաններին։ Մարզիչի կարծիքով լավ եմ խաղացել, հուսով եմ նույնպես կշարունակեմ նույն ձեւով։ Եվ այս առաջին թիմում խաղալու հետ կապված ինչ զգացողություններ կան այդ առումով ինչ կասես։ Իհարկե շատ ուրախ եմ, առաջի խաղս էր մեկնարկային կազմում, հուսով եմ շարունակական կլինի։